Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող մի խումբ անձինք 2026 թվականի հունիսի 7-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի ընտրությունների ընթացքում հիշյալ կուսակցության օգտին քվեարկելու պայմանով մի շարք քաղաքացիների, այդ թվում քողարկված եղանակով, տվել են ընտրակաշառք։ Դե Դանե Վարուժանը, դե մանկապարտեզը աղբորդ վրեն է, էլի, ջոգի, դե դա։ Ես ինչ կարամ անեմ։ Դու որ խորը մտածես, մի դանել դե չորրորդ շենքը, ասես գոնե աղբորդ համար գան բան անեն։ Ապա 4-ն է, 5-ն է, 9-ն է, 8-ն է, 10-ն է, 6-ն է, Սամո ջան։ Բառը վիճակից ոնց ելնենք, որ 20,000 դրամ ջեբներս չունենք, էդի ասա։ Դե մեռնեմ քեզի, բերել ենք, բան անենք, էլի, մեռնեմ քեզ, աշխատավարձ սուրս։ Դե всё, պրոբլեմ չունես, Վարուժանը քոնն է իմաց, ես как раз Վարուժանին սարինեք, ասեմ, որ օրը գա, գալու ենք հետդ ներիցը պատրաստ կլինենք։ Հերդ ասես մասիվ ես, հա, գրիվի տանելու։ Շախտեղը անելու եմ, ախ։ Ուխ, ես է կներկայացնեմ, ապեր։ Որ կանենք, անելու ենք, որ դե մեր ֆակտորը հաշվի առնեն, ավելի ուժեղ ենք անելու։ Դե դրա համար արի ախպերս յոգենք ոնց է կխոսենք խոսքի, գիտես իմ մայլենա խոսքի ինչ կա տե։ Արա, էդի, էդի, Մարդը չկա։ Այս մենակ այս ջահելները, որ հավքվում են, 100 հոգի տղա են, իրանց ընտանիքների հետ 500 հոգի են դառնում, ջոկում ես, քեզ բան եմ մանկուց մեջ եմ, դու գիտես։ Մեր ասած 500 հոգու մեջ 450 հոգի որակ ա տալի, մեռնեմ քեզ։ Արա, արի խոսանք, էլի սա փունեմ, սա լավ, ես ինձ ջրել, հորս ա։ Տանել ենք, օրեր կայնենք, ասենք արա։ Խոսանք մնացածը։ Հեմ այդ Հակոբիկի մոտ փող մող ֆռում, հա։ Արա, Հակոբիկի մոտ ախպեր փող չի ֆռում։ Բայց ասաց կֆռա, բան, ինձ ասաց գազի փողը բանն է կմուծեմ, բան ես իմ։ Հեսա դու վիժենի կանի ախպերդ։ Երկուշաբթի, երեքշաբթի չկորես, որ մի հատ տեղի շտենք մարդը մի 100-150 հազար վեգան։ Միշտ է, բայց դվիժենիները ինչ պետք է արվի, Ախպերս տակտիշնի կանենք, ջոգի։ Տակտիշնի ո՞րն է, ամի։ Հա։ Մի հատ երկուշաբթի, երեքշաբթի մարդը մի 150 կդնենք ջեբներս։ Հələ մորքուրին է կգրանցեմ մամայիդ, ջոգի։ Հա։ Գոնե մի բան քաշենք։ Եկել դոդի ժողովուրդն էին եկել, այդ դրանց ինչ պետք է արել։ Կասեմ էլի երախսո բան մի խոսա։ Ձեր մոտ զուբ կա, զուբ հարութը ինչը կա դենք։ Զուբ։ Հա, էդի ձեզի պետք է вообще։ Հարց կարող է լուծի։ Ինքը։ Հա։ Քեզ ջոգում մեր օգտին կարող է ավտո սարքի ախպերը։ Շրջապատը մեծ է։ Շրջապատը, հա, շրջապատը մեծ է։ Շեֆս բարի օր։ Բարև։ Սամոնա, ոնց ես։ Քո հետ չեմ խոսում։ Էլ ոչ մի բան չեմ անելու։ Դա հորը խաբում ես, խաբում ես, խաբում Այդ ցավը տանեմ, հեսա եկել ենք, միշտ իմ մոտ ենք էս Յունիբանկի մոտ։ Պասպորտդ վեկալ արի ինձ դե, Կարինեն ասեա, որ գրանցի, որ ամսի 10-ով էցա։ Դե всё, շուտ արա, Վար ջան, գրասենյակի դեմը քեզ ենք սպասում, պասպորտդ որ թողենք ստե, Կարինեն ընդ բան պետք է քոն լրացնի։ Հա, Գագո ջան։ Սամո ջան, փողի փական քո հետ, թե զանգեմ բանին։ Այն 8-9 հոգուն պետք է լրացնեմ այսօր։ Վերջել եմ, ընկել եմ, այս կողմ, այն կողմ, տենամ ինչ եմ անում, ամեն շենքին մի հատ նորմալ տղա։ Բեկալում են որ։ Ընկերս, քանի հոգու բան արեցիր, 8 թե 10։ Իմ հետ ես։ Հա։ Ախպեր, դες բաց կապով ես է խոսում։ Չէ, չէ, դե ինչ ենք խոսում, ախպեր, 10 հատ ախպեր են, 8 հատ ախպեր են մեր ընկերները։ 12։ Կարանք են մի հատն էլ մամային գրանցեմ։ Աղջի, մամային չէ, գոնե հորդ։ Դե պապան չի կարա աշխատա, բան է ինքը։ Աղջի, ինչ կապ ունի։ Շատ եմ Հորդ։ Բացի այդ, պարզվել է, որ Ուժեղ Հայաստան կուսակցության անունից հանդես եկող անձը Հայաստանի Հանրապետության նախագահի համապատասխան հրամանագրով Ազգային ժողովի հերթական ընտրություն նշանակված լինելու պայմաններում խախտել է ընտրության ժամանակ բարեգործության արգելքը, ինչպես նաև տեղեկություններ են ստացվել հանրահավաքներին մասնակցելու նպատակով քաղաքացիներին նյութապես շահագրգռելու վերաբերյալ։ Հա, հա, վաղը ժամը 12-ին ազգային ժողով ենք լինելու։ Կարա դու գաս։ 12-ին արետ չար ժամ ա, բայց բոլորս արա։ Ապես մի բան կանենք, լավ։ Հա, 11:30 կեթան գրասենյակ, հələ տենամ ինչա, 20,000 կվերցեմ, ինչև տենանք ինչ ենք անեմ, այդ 20,000 կվերցեմ, կտամ ցու ձեռդ փող լի, և ստանաս կտանք կրուգոն կանենք։ Լավ։ Վաղը տենանք ինչ ալեմ, էլի Մամիկոնյան Վարդան պետք է անենք։ Հետդ մարդ կարաս վերցես։ Հեսա ջոգեմ ով։ Էս որ կա քո ընկերներից կարաս վերցես, էլի։ Բենզին ա, մենզին ա, պապիրոս ա, բան ա, ջոջի։ Ստանամ, խնդրում աշխատավարձ եմ գործի տեղը։ Դե ընկերոջդ ինչքան ընկեր ունես, վեկալ։ Կյանքիդ մեռնեմ։ Կարաս աները չտե վեկալ, այս դմբուլիկին գագոյին։ Ախպերս։ Ցավի կտանեմ։ Հտե, վեկապով կյանքիդ մեռնեմ։ Էմի վաղը 4 հոգի բերում ես։ Ժամը 3-4 էլի։ Դե վաղը 4 հոգու հետ քեզի տենամ։ Ժամը 4-ին Ավան առինջ, ավտոբուսը գա գլիս ա, 5-6 հատ Իկառուս ենք բերել։ Բա ուր ենք էթալու։ Ախպեր, ուր պետք է էթանք։ Վարդը, չգիտես, օպերա։ Դուր ես, ապե մտարի գրասենյակ, էլի։ Ասամ։ Հրողբորս ворթոր, դոբրի։ Դոբրի, Սամ ջան։ Ոնց ես։ Լավ, դու ոնց ես, Սամ։ Նորմալ, դու մենակ գիտես ում լսես։ Հրողբորս։ Ա, դե, այսօր ժամը 4-ին 10 պակաս պետք է ինտե Ավան առինջ ելնենք։ Դա քանի հոգի հետ այդ մարդ ես բերեմ։ Մի երեքը հաստատ է։ Դե Մամիկոնյան Վարդան արա։ Քո ուսանողական տոմսդ կուղարկես։ Ինչի համար։ Որ վարձիդ 50,000-ը մուծեն։ Էդ ով։ Արա դե մի ով, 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 դու էլ դավադի տարի, ով որ կլի։ Բայց խի այդքան քիչ։ Արա դե 50-ը թո մուծեն։ Դե մարմնայիններ են մուծելու, քոնը 50,000 մարմնայիններ երթում։ Հա, 150,000։ Ախպերս Թերեմեզյանը։ Իմը չինվի։ Մալադի։ Ուրեմն լսի, երես հատ խոսք ունեք, միշտ լսի։ Кто утром рано встаёт, тому Бог подаёт։ Այսօր քեզ մի հատ շալվար եմ բերում։ Հա։ Գժական, այսօր որ մի 15 օրից արդեն պիտի հասնցվի, էլի։ Մի հատ գժական սվիտեր եմ բերում։ Վայ, քո ցավը տանեմ։ Մի հատ էլ սպորտային պես հիմա ամենամոդայի շալվարները որ կան, թաթազա է, պիտի բանը բացել տաս, էլի, կարճ է ինքը, բայց զապասին, էլի, թաթազա, յուղերեն։ Ընկեր, իմ հաշվի աղբորին դա, կամ քունն է տարբերություն։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ, կատարվել են մի շարք խուզարկություններ, ձերբակալվել են 5 անձինք։